Ռուսաստանյան հատուկ ծառայությունից է։ Այդ դեպքում Հայաստանի հակահետախուզությունը կարա կանչի այդ վրացուն, ասի՝ արի ես քեզ հարցակնեմ։ Այդ հոդվածի հիման վրա, որ ինքն էլ արել է։ Սա շատ նման է դրան։ Ստե փաստեր չկա։ Ոչ մի փաստ, լոլոյա։ Լոլոյա։ Փաստերը մենք կհրապարակենք, թե ով է Նիկոլ Փաշինյան, ինձ ասում են՝ խի չեք անում։ Ժորժ ջան, ժամանակը չի։ Հավատացեք, գաղտնիք բացեմ, մինչև ընտրության օրը բաց այդ ամեն ինչը հրապարակվելու է։ Ու դուք կտենաք երկրի շպիոնը ով է։ Ու հետաքրքիրը, նորից եմ ասում, իրա կազմակերպված միջոցառումն է։ Մի ժամ հետո երկրի ղեկավարը, պատկերացնում եք, Հայաստանի Հանրապետության ղեկավարը խոսում է մի սայթի մասին, որի մասին Հայաստանի Հանրապետությունում տեղյակ մարդ։